Մերոնք գետը եմ կայքի եթերում ես շարունակում եմ, մերոնք շարքը բարևցես։ Անկեղծորեն պիտի խոստովանեմ, որ երկար ժամանակ ես այսպես կար կամ այդ չկայի։ Երբեմն ասելիքդ կամ կրկնություն է կամ չգիտես ինչ ասես, ինչ ասես, ում ասես, այն իրականությունը, որ մենք ունենք ավելի քան դառն է և ավելի քան նվաստացնող։ Չգիտեմ, գլխացավի դեմ պարզապես մեկ հապ խմելով մենք ընդամենը ցավազրկում ենք, բայց գլխացավը չենք կտրում։ Ահա մեր խնդիրը հենց այստեղ է, մենք ուխտին նստած կուզենք անում։ Մենք շատ լավ գիտենք խնդիրը որն է, որտեղից է գալիս, բայց միևնույնն է, մի տեսակ այսպես չենք տեսնում, ոչ այս կողմը, ոչ այն կողմը։ Եվ այսպես մեր գլխացավը որն է, մեր գլխացավը արդարության են խիստ իսպար բացակայությունն է, որ համառորեն փնտրում ենք և չենք գտնում։ Ինչ է արդարություն? Արդարությունը սոսկ բար չէ, եթե դու պարզապես քայլեր չես անում, և սոսկ կրքերին հագուրտ տալու մասին չէ խոսքը։ Մի կիրքը հագուրտ տվեցիր, մի ուրիշն է ծնվելու։ Կանոնակարգել է պետք, որպեսզի մեր երկիրը այլևս չհայտնվի այն ստորացուցիչ նվաստ վիճակում, որ հայտնվեց շնորհիվ մեր սխալ կառավարման։ Վերջերս մի ընկեր էր եկել, ասաց, աստվածաշունչը իր էությամբ սոսկ աղոթքի էսիենի համար չի, և կարող ես անգամ եկեղեցի էլ չգնալ, ոչ էլ խաչ քաշել, բայց դա կառավարման մի հմուտ մեխանիզմ է, որ դարեր շարունակ դեռ չբացահայտված է։ Մի անգամ բանակում տարիներ առաջ, երբ ես խորհրդային միության բանակում էի ծառայում Ուկրաինայում, Լվովում, ինձ հարցրեցին, այնտեղ բոլորին էին հարցնում, Աստված ի՞նչ է, Աստված կա ձեր համար, թե չկա, քանի որ անաստվածության ժամանակներ էր, իմ պատասխանը հետևյալն էր, որ Աստված յուրաքանչյուր մարդու խիղճն է, եթե երեկոյան խղճիդ հետ հանգիստ ես ապրում, ուրեմն մաքուր ես ապրում, եթե չէ, ուրեմն անաստված ես ապրում, ահա, սա է այսպես։ Հիմա ի՞նչ է կատարվում։ Փողոցում հավաքվել են մարդիկ, խոսքս են քաղաքացիների մասին է, ովքեր շատ լավ գիտեն, ով էր Կանչողը, ովքեր են Քոչարյանենք, ինչ է տեղի ունենում, ինչ հանցախմբեր են, և այլն, ինչպես են թալանել երկիրը, բայց այս մարդիկ պարզապես սուս ու փուս կանգնած են փող բռնելու, գումար վաստակելու, այսպես ասած, ապեր էլի մենք հլնենք կամ հիմա էլ մենք լինենք տարբերակի, տրամաբանությամբ ապրում ենք։ Մենք մեր գլխացավը չենք վերացնում, մենք չենք ուզում ազնիվ ապրենք, մենք չենք ասում, լսիր, սա իմ երկիրն է, դեռ մինչ օրս, մինչ էս պահը, քայլիր փողոցով, մեքենաներին նայիր, ծխախոտը շպրտում են, կարծես իրենց երկիրը չի, որ մեկին ասես, այ ապրանք, այ կենդանակերպ, այ անասուն, մի գցիր, սա ինչ որ մեկի մայրը, քույրը մաքրում է, սա մեր քաղաքն է, քաղաքը սիրում են պահելով, մենք այդպես չենք վարվում, բայց շարունակում ենք մեծ-մեծ բաներից խոսել։ Զավեշտալի իրավիճակների մեջ ենք հայտնվում, չգիտեմ, մի անփառունակ կևեն շիկի են բռնում, այսպես ասած Արմեն Գրիգորյան, թե ինչ, մի մասն ուրախանում է, դա տխրել ողբալ է պետք, որ մեր ներսում կան մարդիկ, ովքեր ասում են բարձրաձայն բաներ, որ պարզապես, եթե հեռու մեզանից այդպես էլ լինի, հա, ասենք, թե չգիտեմ, Շիրակի դաշտավայր Արարատի, չգիտեմ, տեսեք ինչ է ասում, սարեցիք ուրիշ են, նրանք ուրիշ են, ոչ, տականքը ամենտեղ տականք է, անմաքուր գենը ամենտեղ անմաքուր է, հիմա ստուգեք ձերիս գենը, որ այդպես արտահայտվում է, կամ Քոչարյան Ռոբերտի ու Սերժ Սարգսյանի, կամ Նիկոլ Փաշինյանի գենը, եկեք հասկանանք, ինչ կա այս մարդկանց արմատներում, որ այսպես վարվեցին երկրի հետ։ Մի դեպքում Քոչարյան Ռոբերտն ու Սերժ Սարգսյանը տարիներ շարունակ պարզապես իրենց գորգրը լցրեցին, իրենց ունեցվածքը հազարապատկեցին, երկրի վրա թքեցին, երկիրն ընկավ ստոր վիճակի մեջ, այդ ստորության պատճառով ասպարեզում հայտնվեց Նիկոլ Փաշինյանը, հիմա ժողովրդի ընտրությունն է, այն ինչ իրենք չեն ունեցել երբեք, ոչ Քոչարյան Ռոբերտը, ոչ Սերժիկ Սարգսյանը, ոչ էլ այն նախիրը, որ այսպես համահունչ գնում է մի մարմաջով, ապե հիմա մենք հետ վերցնենք, սա է մեր իրականությունը, դառն իրականություն է։ Ըստ այդմ երկիրը պիտի օրինականացվի, կարգի բերվի, մենք պիտի հասկանանք, որ տունտունիկ խաղալով
ոչ մի առաջընթաց չենք ունենալու։ Ունենալու իսկ որն է թունտունիկը։ Երբ, այո, երբ բռի վայրի ձևով երկիրը ապականաց մարդկանց հետ խոսում են, չգիտեմ, օրենց գրքով, օի դուք խուժան եք, չէ, խուժանի հետ խոսում ես խուժանավարի։ Եսի նկատի ունեմ, ոչ թե ես էստեղից նստեմ հայոյեմ, կամ որևէ մեկը, այլ պետությունն ինքը համարժեք պահված դրսևորի։ Այո, դուք այսպես եք տարել հանցագործի հետ, վարում են ինչպես հանցագործի հետ։ Դեռ մինչ օրս չեն վարում, այս մարդիկ փողոց են փակում, ինչ են անում, մի պատգամավոր կին ջերմ գրկում է ոստիկանին, հետո ասում է դե հլա անունդ ասա, չես իմանում, լացը լես թե ծիծաղես, ինչ է կատարվում։ Արցախում մի ուրիշ, այսպես ասած, մարդանման մեկը երեխաներին կանգնեցնում է և սկսում է, ասենք, երկ ու արտասանություն, Վրեժենք կոչում, Նիկոլ Դավաճան և այլն և այլն։ Որտեղից է գալիս, այո, Քոչյան Ռոբերտի և Սերժ Սարգսյանի գենը ստուգել է պետք։ Եվ շատ շատերի գենը, այդ Արմեն Գրիգորյանը տխմարություն էր ասում, հենց գեները պիտի ստուգվի, տեսնենք դրանք ինչ են, գոնե այս երկրի ղեկին նստողը պիտի պաշտոնապես մի, այսպես ասած, անալիստ է, տեսնենք հայ է, թե հայ չի, քանի տոկոս հայ կա իր գենի մեջ, պիտանի է, թե պիտանի չի։ Ժամանակին, անցած դարում, դեռ մի բան էլ ավելին, Արցախի երևելինները, չակերտավոր, պատկերացրեք ինչ երևելիներ են եղել, ժողով են արել մեծ արուսները, երևին որոշողները, առաջնորդերն Արցախի, որ առայժմ Հայաստանում վիճակ ենքան վատա, ճիշտ կլինի մենք մնանք Բաքվի հսկողության տակ ու Բաքվի տիրապետության տակ։ Հիմա ես ինչ իմանամ, դրանցից որն ա եղել Քոչարյանի կամ Սերժ Սարգսյանի պապը, որ այդպես վարվեցին մեր երկրի հետ, որ տարիներ շարունակ երկիրը հզորացնելու փոխարեն երկիրն ամայացրին, դրանց պապերը, ապու պապերը, չգիտեմ, այդ երևելիներից են եղել։ Եվ հիմա այսօր եկել են այդ մարդիկ և ոչ թե երկրի կռիվ են տալիս, ոչ թե իրենց արարքի համար զղջում են, այլ ասում են, դե հիմա հերիքա ինչ եղավ, եղավ, եկեք ես Նիկոլին ռադանեք, մենք կանք։ Ինչու են ուզում Նիկոլ Փաշինյանին ռադանել։ Մի պարզ պատճառով, ինչ ունեինք տալու, փուրը տալու, ցավոք սրտի փուրն ենք տվել։ Հիմա պետք է ինչ որ, այսպես ասած, նոր հիմքով, նոր մտածելակերպով ինչ որ մի բան անենք, որպեսզի երկիրը սկսի կայունանալ։ Այդ կայունացումը իրենց սրտով չի, դրա համար դուրս են եկել փողոց և իրենց մայրենի լեզվով ասած, ամբախ զամբախ հայտարություններ են անում։ Որևէ մեկի մտքով չի անցնում, մենք ես ինչ արեցինք, այդ նույն Շարմազանով է Դոն, այդ նույն Աշոտյանը, մյուսը, մյուսը, դուք տվեք, լավ, հասկացանք, հասկացանք, այդքան, այդ աստիճան, բա որ այդքան փրկի չէիք, բա որ այդքան զարդիր լաոն գիտեիք, այդ ինչի չէիք ճմկտում Սերժիկի կամ Ռոբիկի համապատասխան տեղերը կամ քացով տալիս Ակացյանում, ասում լսի, ես ինչ եք անում, ես ինչ եք անում, հիմա որ զարդիր լավ եք անում, հանուն ում եք անում, ում համար եք անում, ուր եք հասցնելու, առանց այդ էլ մենք աշխարհակաղակական բարդ իրավիճակ ունենք ամբողջ աշխարհում, ես թվում նաև Հայաստանում, որ այսպես ասած թատերաբեմ կարող է դառնալ պատերազմի և կործանման ամեն վարկյան։ Նախ մեղա չեք գալիս, երկրորդը առաջարկ չեք անում, միակ առաջարկը ձեր Նիկոլը գնա ժամանակավոր կառավարություն ստեղծենք, մի տարի ու կես հետո ընտրություն անենք, ինչա, այսինքն ձեր ունեցածից ժամանակավոր կառավարություն եք ստեղծում, որ մի տարի ու կես հետո ընտրություն անենք, մեկ անգամ արտահերտ ընտրություն արվեց, երկու անգամ արվեց, եկրեիք, է ձայն վերցնեիք, բայց չէ, ձեր նպատակը ցավալիորեն մեկն է, մենք գանք, չի լինի այդպես, չի կարող լինել, հանգիստ թողեք այս երկիրը։ Եվ վերջի վերջո այս իշխանություն կոչվածը, մեր իշխանություն կոչվածը, հա, որ ժողովուրդը ընտրել է, այս ժողովրդի հանդեպ դուք պատասխանատվություն ունեք, թե չունեք, ինչքան կարելի է փողոց դուրս գաս, մի երկու հոգի գան դեմդ պակեն, ասել, պանայ, վերջ, ես դեմ եմ Նիկոլին, դեմ ես գնա ձեր տանը, դեմ եղի կամ գնա հրապարակում, այս իմ ճանապարհը, մյուսի ճանապարհը, ինչքան պիտի փակվի, դեմ եք, դրա համար ընտրություն կա, որ դուք պղծեցիք տարիներ շարունակ, Քոչոններ, Սերժեր, Շարմազանովներ, տղեք, պղծեցիք տասնյակ տարիներով ընտրությունները, ուսուցչից բռնած պղծել եք, է, դեմ եք, գնացեք ընտրության, հիմա ընտրություն չեն կեղծում, տղեք, ընտրվեք, չէ, այդպես չի լինում, ձեր ուզածն ինչ է, այս երկրում արյուն հեղվի,
Եվ իշխանության ուզածն ինչ է, ինչքան պիտի այս ժողովրդին այսպես մեր պետությունը թույլատրած մարդիկ անպատիժ հիմա էլ մեր դիմաց կանգնեն, ասեն մենք ես ենք, էլ չեմ ասում, այն ամենահայտնի թալանչու երկրի ապականողի զավակները կամ փեսեքը անպետք այսպես ասած զրույցներ են ունենում, այդ Քոչարյան Լևոնը թե էսա դուք սաղատ պատասխան եք տալու, ինչքան քո հայրը պատասխան տվեց այս երկրին ապականելու համար, այնքան էլ այս ոստիկանը պիտի պատասխան տա։ Ինչ վերաբերում է ոստիկանին, ես ցավով պիտի ասեմ, մենք ծափահարում ենք ոստիկանին, ես ինքս ասում շատ էլ լավ են անում, որովհետև նրանք անպատիժ չպիտի փողոց փակեն, բայց ավելին, այսքան երկար չպիտի տևեր, մեկ օր, երկու օր, ինչ որ բան եք անում, հինգ օր, թե դուք ով եք, որ օրի բուն փակեք փողոցները, վայ աման ես ես եմ ուզում։ Ժամանակին մի ֆիլմ կար, նվագախմբի տղաները, կհիշեք, այսպես այն հայտի երաժշտության ներքո վերջում դա իր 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 ու այսպես սկսեցին հավաքվելը փողոցներ դուրս գալ մարդիկ, սրանք փորձում են քաղաքը տարբեր ուղություններով պարալիզացնել, ի դեպ այդ ֆիլմի մեջ մերժում էին դաշնակցությանը, հիմա դաշնակցությունը ուզում է մերժի Նիկոլ Փաշինյանի իշխանությանը, չի լինելու, դա տարբերակ չի, դուք հասարակական պահանջ չունեք, հանրային պահանջ չկա ձեր տեսակին, հանրային պահանջը մեկն է, ձեր տեսակը նախ պատժվի, ցավալի բան է, բայց էլի դուք եք հասցրել, որ մարդիկ այնքան ատում են ձեզ, որ այսքան բան կորցնելուց հետո այ շատ լավ հասկանում են, որ պատճառը դուք եք, հիմա ինչ եք ձեզ պատեպատ տալիս, ավելի վատ իրողություն ունենք, Նիկոլ Փաշինյանը այսպես դուխով հարց բարձրացրեց ՀԱՊԿ-ում, իմ ընկեր պատմաբան Վահան Հարոյանը ասաց, այդ ինձ էլ դուր եկավ, բայց մնում է հասկանանք դրա հանկարծ այդ հայտարարությունը մեր գլխին նոր փորձանք չդառնա, այո, շատ լավ է, որ խոսում են ու ճշմարտություն են բարձրաձայնում, բայց բարձրաձայնելուց հետո պիտի իմանաս դու կարող ես այդ ճշմարտության պատասխանը տալ, թե չէ, հուսով եմ Նիկոլ Փաշինյանը կարող է այդ պատասխանը տալ, և ոչ թե էլի մեր երեխեքը պիտի տան, ինքը նախապատրաստել է, որ մենք այդ պատասխանը տանք, սա շատ կարևոր է, հուսով եմ մտածված հայտարարություններ և մտածված խոսք, այն ինչ մեզ մտահոգում է Արցախի հարցը, մենք ասում ենք Արցախը նախ և առաջ արցախցու իրավունքի պաշտպանությունն է, ինքնորոշման կարևորությունը Ամերիկայի Միացյալ Նահանգները մի կողմից ուրեմն դա հաստատում է, տեսեք, մի կողմից Ռուսաստանը իրեն պահեց վատ, շատ վատ, շատ գարշելի ռազմական կամ ռազմավարական դաշնակցի տեսքով, էլի պատճառը մենք էինք մեր սինլքորնությունը և մեր սինլքորները, մյուս կողմից հիմա Նիկոլ Փաշինյանը այնտեղ ասեց, ապե դուք սենց արեցիք, լավ չարեցիք, այն մյուս կողմից ամերիկան է շոյում, թե բա Արցախը իրավունքի հարց է, այդ որ իրավունքի հարց է, լավ կլիներ ամերիկան ոնց որ 40 միլիարդ դոլար տվեց, չթողեր որ թուրքը այսպես ասած իր զինանոցը հարստացնի այնքան և մեզ կոտորեն, և հետո այնտեղից ինչ որ Բայդեններ կամ չգիտեմ ինչեր ասեն, դու հայերը վատ ժողովուրդ չէ, դուք էլ վատը չեք, մնում է ժողովուրդ լինեք շատ շատ հետ, շատ շատ առումով, ահա այսպիսի իրականություն ունենք, մի կողմից մեզ դեղում են, մյուս կողմից մեզ եղում են, մենք էլ ընկած այս երկու քարի ու երկու դարի արանքում, ինչպես Թումանյանը ասել, չենք կարողանում կողմնորոշվենք, թույլ էլ չենք տալիս այն Ղարաբաղի երևելիների թորները, ովքեր Ղարաբաղը ծախեցին, ասացին հիմա մենք պիտի Բաքվի ենթակայության տակ լինենք, այսօր փողոցում են և ասում են թող Նիկոլը գնա, մենք գանք, չեն ասում արա ես արա, ես պեկը, այդ մյուսը, այդ մյուսը, սրտացավ, զրո սրտացավություն բացի իրենց հետ վերադարձը, Նիկոլ Փաշինյանն էլ այսպես այո ոչով, չգիտեմ, տունտունիկներով թույլ է տալիս, որ ժողովրդին կեղեքողները ժողովրդի փողերով հրապարակում ընդդիմություն խաղան, ու մենք բոլորս չենք իմանում այս ամեն ինչի վերջը ինչ է լինելու և ուր է տանելու, ինչ էլ որ լինի, ես վստահ եմ, ժողովրդը իր բնազդով է զգում, և այդ բնազդի դրսևորումը կլինի, 18 թվականին էլ բնազդի դրսևորում եղավ, լավագույն դրսևորումն էր, քանզի պետք էր Քոչարյանա սերժական հանձախմբերին մերժել, այո, ժողովուրդը մերժեց, հիմա տեսավ ինչ ունեցանք,
Eli e galu întrucian jamanac, eveli menc piti uroșman araci canginec. E jamanac, isc minciait, minciait piti tulcetang. Hansa Hamberi veradarce, tulcetang, mer arorianu kiencava hangare, e piti porceng, pahangel, orva, ișhanavorit, așhatele empes, inșpes inca partavore. Mai vorbisi mer pahange te hasni, es pohoci. Termatske, barisamena urihimastov, ies aselem, ievelic asem. Mia in manca partezi ierehan cegiti, te inci, hanța gorsneren, cocearan Roberte, ser sarxiana, ievir, espes asat, haroh, hambavorumnele. Mânațate gite, nu, gnațel coh că cangnele, urema, neranchel, neranț de mane, nu riși, voci mi ban. Uhtin, năstat, cuze, cuze, anum, meng, gălhațavi, dereng, hamum, baiți gălhațavi, jamana ca urcases nu meng. Bun hivanduțiune, cenk macrum. Bun hivanduțiune, cochit cenk cătrum. Ai nici cochit cătrele pe chișec, paruș se va cnasume, ai nici pe chel. Ser haițel, isc barică va ceară. Meng, araijem cenk hasel, se va chian, et par strama banuțeană. Ai sora escane, aroșcațec, ca handipec.